Երեկոյան մեր դեսպանատան ընդունելություն էր հայկական երկրորդ հանրապետության նախագահի պատվին գնացներն ու հիշողությունները հաջորդեցին իրար, իսկ Արցախի զարգացմանը նպաստի համար պարգևատրվեց հայ բարեգործականի ղեկավարը։ Արցախի հանրապետության համատուցած ծառայությունների համար հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչության նախագահ Բերգ Սետրակյանին Ամերիկա Միացյալ Նահանգների պարգևատրել Մեսրոպ Մաշտոց Շքանշան։ Մենք շարունակենք մեր փոքր մասնակցությունը բերել, քանի որ շատ կարևոր է, որ մեր ժողովուրդը մարդ երիտասարդությունը պետ եղած իրեն միջոցառումները տանք, որ մնա Ղարաբաղի հողին վրա եւ կաչելերենք, եւ որ ቱրիզմ խոսենք, այցելություններ խոսենք, որ Հայաստանի ժողովուրդը եւ Սփյուռքի ժողովուրդը Ղարաբաղը ընե իբր կարևոր հանգրվածներից մեկը, երբ որ գայցելեն Հայաստան։